Լոռու մարզի Միխայլովկա համայնքում 274 տնտեսություն և 970 բնակիչ կա։ Համայնքում խնդիրները շատ են։ Գյուղում խմելու ջրի ներքին ցանցը շարքից դուրս է եկել։ Նախագծանախահաշվային աշխատանքների արդյունքում պարզ է դարձել գումարի չափը, սակայն նորոգման համար համայնքային բյուջեն բավարար չէ։ Ճանապարհներն անբարեկարգ են, դպրոցը ևս նորոգման կարիք ունի։ Ի խնդիրը ջրագիծա, երկրորդը ճանապարհնա, երրորդը դպրոցի բեկ կորպուսի վերա նորոգումնա։ Ճանապարհն եմ գյուղում, դպրոցից վիճակը անմխիտար։ Համայնքում նախադպրոցական ուսումնական հաստատություն չկա, մշակույթի տունը համայնքապետի խոսքով նորմալ վիճակում է, իսկ ոռոգման ցանց չկա, գյուղում կա երկու հակակարգտային կայան, իսկ գյուղտեխնիկայի սակավություն չկա, համայնքը գազաֆիկացված է, դպրոցը ջեռուցվում է գազով։ Անի Հարությունյան, Մոլորակ։